ճավախքին ունեցած գեղեցկություն մեզնի մեզի բանալիսիք, մենք պատրաստ ենք մեզ սենյակը տրամադրել անվճար տարբեր երկրի ամեն տեղեն, ոչ նույն երկրի, անվճար մեր տուրիստ ենք հանգստանալ, մեր հաշվին, սենունդը մեր հաշվին, որպեսի ծանոթանան իրականից ինչ կկատարվի։ Իրականից մեր քովեկով տուրիստները հաստատ սենվինգը եկալոգիովես մաքուր սենունդով, իրանց համար հաստատ հաջելի կելնի, որտեղ ծեկտվինք է ապահովելու ինչ պայմաններ պետք է։ Խոստանանքը սիրով ներկայացնել մեր ճավախքի գեղեցկությունը, վերին համար մենք մի տուր ունենք կազմակերպելու, շուտով ծրագիրը կլինի մեր տուր ծրագիրը, որ ուր գնանք տանի և ինձ ցույց տա իրանց։